Ողջունում եմ ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում Թարմուղեղով հաղորդումը այսօր առաջին խոսափողի մոտ հյուրընկալել եմ Instigate Robotics-ի տնօրեն Հրանտ Մանասյանին, երկրորդ խոսափողի մոտ կաշխատի Մոնիկա Մամյանը։ Ողջունում եմ ձեզ Հրանտ, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես միանգամից կուզեի, որ մենք Instigate Robotics-ից սկսենք այսքան տարիների ընթացքում ինչ աշխատանք է տարվում, դուք վերջին տարիներին նաեւ տնօրենի պաշտոնն եք ստանձնել, ուղղությամբ ինչ կասեք ավելի խորացված, այսպես ասած, տեսնում եք խնդիրներ, առաջընթաց, զարգացումներ, մի քիչ պատմեք, հետո հանցնենք առաջ։ Բարի, Instigate Robotics-ը ստեղծվել էր 2013 թվականին, իրականում շատ փոխվեց ժամանակի մեջ Instigate Robotics-ը, որովհետև ի սկզբանե ոնց որ դպրոցներ կային, գիտական եւ որոնք Հայաստանում ժառանգվել էին, որտեվ այդ դպրոցների գիտելիքը պարունակող պապիները չէին փախել Հայաստանից, բայց օրինակ ասենք ավտոպիլոտի ոլորտում ագին տխուր էր իրավիճակը, շատ քիչ մարդիկ էին մնացել, նույնիսկ մի քանի հոգի, ովքեր տիրապետում էին ընդհանրապես այդ ավտոպիլոտներին եւ կարում էին սովորացնում էին, կադրեր էին պատրաստում, եւ այտենց խնդիր կար իրականում, իսկ այդ ռոբոտիզը ստեղծվեց այդ երազանքով, որ վերականգնի այդ դպրոցը նախև առաջ, այսինքն, եւ դրա հետ մեկտեղ սկսեցինք այն ժամանակ համագործակցեցինք Նայրա Հովակիմյանի հետ, ով դուք առաջին օրից սկսած եղել եք ռոբոտիկսում։ Չէ, ես մի փոքր ուշ եմ միացել, 14, 15, թե 16 հիշում արդեն կոնկրետ, բայց մինչև այդ աշխատում էին Instigate խմբում, այսինքն մեր մոտ էլ տենց ներքին մի քիչ ես ջերմ վիճակներա, շատ դժվար էլի հստակ հասկանալ, որ ընկերությունից ես։ Այդ մասով հենց պաշտոնապես միացել եմ 16 թվից։ Այսինքն այդ առաջին թիմը, որ կար ռոբոտիկսի, ինքը հենց այդ գիտելիքը ոնց որ վերցրեց Նայրա Հովակիմյանից, ով իր սեփական ոնց որ թեզներ ապացել, ոնց որ կոչվում էր ադապտիվ ավտոպիլոտներ, հա, տենց որ շատ չխորանանք տեխնիկական, եւ այդ թեզի իման վրա նախագծեցինք ղեկասարքը, ոնց որ եւ ինքը շատ աննկարագրելի լավ ստացվեց, անհավանական կանոն էր իր թռիչքը, նույնիսկ արդեն քանի տարի անցել այդ դրանով չենք զբաղվում, մեր այդ դրոնը, որ ունենք, այն ավտոպիլոտով գրած, ինքը այնքան կայուն է քամիների ու բանի անդեր, որ նույնիսկ ժամանակակից ոչ մի դրոն նույնիսկ մոտենում, էլի, այսինքն նույնիսկ այդքան բարի չաշխատելով այդ իրավ, հա, փոփոխություն չի ենթարկվել ու շարունակում է շատ լավն էր, ինչի արդյունքում մենք գրավեցինք ասենց ինժեներական առումով մեր սինգապուրցի գործընկերների սրտերը, եւ իրանք սկսեցին ոնցոր սկսեցինք ծրագիր իրենց հետ, ափորձնական, որովհետև շատ ստաբիլ էր, ծովում է, դա շատ կարևոր էր, որ ստաբիլ լինի, դե ուժեղ քամիներ են, բաներ են եւ այլն, ու տենց առաջին ու մեծ բանը, որ սկսեցինք արդեն, երբ որ ավտոպիլոտ ունեինք, դա մեր ամենահայտնի երևի լուծումներից մեկը, դա մալուխով սնվող անոթաչու ունենք, որը ոնց որ ինքնավար հետևում է այդ սինգապուրյան ոստիկանության նավերին, ոնց որ իր խնդիրն ինչումն էր, որ դրանք բոլորը կիրառելի են Հայաստանից դուրս։ Այո, մինչև հիմա այո, մյուս սարքավորումներին էլ կանդրանամ, ու նաև շատ կարևոր մի հատ այդ գաղափարական մաս կա, որտեղ մեզ միշտ հարցնում են, բախի հայերը չեն առնում ձեզնից, ենթադրենք այդ մասին մենք փորձեմ առանձին անդրադառնամ։ Ուրեմն այդ լուծումը հետեւյալն էր, ինքը դրոն էր, որը հետևում էր նավին, որ իսկ սինգապուրցիք որոշել են, իրենց պետական դոկտրին, վարտապետություն են որոշել, որով ասում են, որ մենք ազատվում ենք մարդկանցից, այսինքն իրենց ոստիկանության նավի վրա իրապես ոստիկան չկա, մարդ չկա, դա կառավարվում է հերվից, ինչ-որ իրավիճակային կենտրոնից եւ այլն, ու իրանք պետք էր, որ իրենց լուծումը եւս ավտոնոմ լիներ, ու շատ բարդ լուծում էր, իականում 2-3 տարի աշխատել ենք դրա վրա, այսինքն չխորանալով էլի տեխնիկական բաների մեջ, ինքը լրիվ ինքնավար եւ հոսանքնաստանում լարով եւ ոնց որ այդ հավաքում բան խոսքով ավտոմատ իջնում էր, բարձրանում էր, մարդ ինտեգրված լուծում էր նավի հետ։ Գոհ են արդյունքներից։ Առաջին ոնց որ են հայերեն ասած նախատիպը հանձնել ենք, այնտեղ փորձարկել են, գոհ են եղել, ու դրանից հետո այդ լուծումը կոնկրետ արտադրության տենց չի հասել, հեսա նորից ոնց որ ենթադրում եմ արդեն
կանցնենք արտադրության, այս COVID-ի բանը խանգարեց ոնց որ մի 2-3 տարի իրանք կորան այդ լուծման շրջանակներում։ Այդ արանքում ավելի մի քանի ուրիշ սարքեր նախագծեցինք, օրինակ Կրակոցի ուղությունը որոշող սարքը, որի շուրջ մենք հենց բանին այդ armhite եկից ոնց որ այո ներկայացրել էինք, հա ներկայացրեցինք ու տեսել էս հաղորդում ոնց որ սկսեց և նաև պատմեք մեզ դրա մասին, թե ինչ է անում սարքը։ Հա, սարքը ուրեմն ձայնային ըստ էության էֆեկտիվներ շատ միկրոֆոն մեկից ավել, այսպես ասած, միկրոֆոններ ա դրած իր վրա, և որով տարբերությամբ ոնց որ մարդու ականջն ա նկատում, չէ՞, ուղղությունը ոնց հասկանում մարդ, ասենք այս մի ականջին ավելի շուտ ա ձայնացնում, քան այն մյուսը, այդ շատ փոքր տարբերությունը բավականա, որ մարդ հասկանա ձայնը որ կողմից ա գալի, նույն դրա նման ինժեներական լուծումը հասկանում ա զենքի տեսակը նաև, եթե չէ զենքի տեսակը ինչ որ ճշտությամբ, բայց ուղղությունը շատ հստակ հասկանում ա, ծովում միջև 1-2 կիլոմետր էինք փորձարկել, սարերում միջև 7-800 մետր, հա, այսինքն աշխատում ա, տենց ֆիլմեր նկարեցինք, բան, տենց գովազդային այդ սարքերի շուրջ, եւ այլն փորձում ենք հիմա, արդեն ինքը որպես ինքը հաջողակ բան է, որովհետեւ սինգապուրցիք մենից արդեն գնում են որպես բան, դա հենց տարեկան product, հա, ոնց որ այսպես ասած, մեծ քանակությամբ են, չէ, մեծ քանակությամբ չէ, հենց այդտեղ երկու հատ հետարքիր հարց առաջանում, ուրեմն ոնց որ երկու հատ մեծ ուղություն կա, մենք մեզ համարում ենք, հա, օտար բարով ասած product ընկերություն, հա, կամ արտադրանք վաճառող ընկերություն, հա, այսինքն ու այդ ընկերությունները երկու ճանապարհ ունեն, կամ էժանացնեն հիմնական երկու ճանապարհ, իհարկե կարելի է խոսալ անվերջ, էլի կամ շատ մեծ քանակ արտադրեն էժանացնելով գինը, ոնցեք Չինաստանի տիպի, կամ պատրաստեն ինչ որ ունիկալ լուծումներ, որոնք կարող են բավականաչափ թանկ վաճառել ու ասենք նույնիսկ տարեկան, ասենք 10 հատ կամ 15 հատ վաճառելու դեպքում, դա բավարար է այդ ընկերության գոյատևման և նոր լուծումների նախագծման համար։ Մենք այդ երկրորդ ճանապարհն ենք ընտրել, մեծ արտադրություններ չունենք և դա մեզ ձեռ է տալի, մենք չենք էլ բան անում, որտեղ դա շատ սպեցիֆիկ լուծումներ են, դժվար է պատկերացնել ինչ որ մարդ, որ այդ գնով կուզի, չգիտեմ, կամ ինչ որ պետություն նույնիսկ, որ այդ գնով, ասենք, որտեղ նրանք թանկ են, ասենք դրվում է, չգիտեմ, 10 հատ նավ ունի Սինգապուրը կամ 15 հատ նավ ունի ոստիկանական դրանց վրա, իրանք կարան դրանք շատ թանկ առնեն, դա նորմալ է, բայց երբ որ ասենք համազորային պետք է դնես կամ չգիտեմ, շատ թանկ է, էլի ստացվում, մեղմ ասած, եւ որ չեն ուզի հրաժարվեն, մանաթիպ լուծումներ էլի կան տարբեր երկրներում, արդեն այդտեղ նմանատիպ ընկերություն այդ մրցակցում ես գին, որակ է, այդ պայր ինչ ծառայություններ ես առաջարկում։ Հրանտ, ունեք արտադրանք, որը հենց Հայաստանի համար է ստեղծված, Հայաստանի կլիմայի, ռելիեֆին և մեր պատերազմական իրավիճակին համապատասխան։ Մենք մի քանի տենց բաներ ունենք, այն մասը, որը հարմարապատմեմ, մեզ պային օրինակ նախագծել էինք սարք, որը ոնց որ մարդկանց շարժն անտառներում տեսնում, ահա, այսինքն ինքը արևային պանելով ավտոնոմ աշխատող սարք է, եւ ինչ որ սա, ասենք, շարժ կենթանական մարդու, հա, ջերմություն ունեցող, հա, ասենց ասեմ, ինչ որ մա բան է շարժից վերակենում քնից, այսպես ասած, տեխնիկական բանով, ինքը նկարանում ուղակում իրավիճակային կենտրոնին, դա նախագծել էինք Հայաստանի համար, մեր պատկերացմամբ, մեր միջոցներով, 0 դրամ ստանալով պետությունից, որտեվ պաշտոնատարանձ ասել էր, որ դա իրանց հետարքիր կլինի, հետո տենց ագին ուրախալի պատմություն ստացվեց, ես միշտ այդ հումորով եմ պատմում, այդ բարձրաստիճան Պաշտոնյան, եւ որը նաեւ սպայեր, տենց ծիծաբան ինձ լուրջ ասեց, որ թուրքը անտառով չի գալի, իրանց պետք է ցարքը, ես սկզբից չեմ ասի, ինձ կատակա անում, հետո հասկացա, որ լուրջ ասում, արդեն դա տարիներ առաջ էր, ես այդ օրվանից հասկացանք, որ պետք է աշխատել իրական դաշտային հրամանատարների հետ, այսինքն այն կառույցը, որ երկու տարով ասում են, մենք իրանց հետ գործ չունենք, չենք շփվում, իրանք չեն հասկանում, մենք ընդհանրապես ինչից ենք խոսում, դրա համար, բայց այն հրամանատարները, ովքեր ասենք կոնկրետ իր զորքի համար պատասխանատվություն ազգում, մենք անձամբ մեր արդեն ծանոթությունների երետները շփվելու կապի միջոցով փոխանցում ենք իրանց, եթե ելնում է այտենց հնարավորություններ, եւ իրանք փորձարկում են, մեզ ասում են կամ չեն փորձարկում, ավելի շատ դա
կիրառվում եւ փորձարկումներ ենք անցնում, բայց ընդհանրապես նմանատիպ լուծումները ոմայի զորահավաքներին կամ այդ 10-օրի հավաքներին արդեն այտենց նոր բան ենք սահմանել ոչ պատերազմից հետո, որ ոմայի հավաքի վերջին 1-2 օրը գնում ենք մեր ինժեներական ընկերությունները, որ նմանատիպ կամ երկակի կամ ռազմական ուղղությամբ ինչ-որ բաներ նախագծում կամ կամայական սկսած անօթաչուներից վերջացած ինչ-որ նմանատիպ սարքերով գնում ենք ու իրական մենք տեղում փորձում ենք ինչ-որ բաներ անել, փորձարկել, համ ոգևորվում են այդ մասնակիցները, տենում են ինչ-որ ընթացք կա, բայց ամեն դեպքում ռեալ իրական այդ փորձարկման արդյունքում դուրս ենք բերում թերությունները։ Պետության կողմից պիտի հաստատում լինի, որ կիրառման մեջ մտնի է։ Այո, այո, պետության կողմից, եթե խոսքը գնում է բանակի մասին, օրինակ այդ մասով Հայաստանի Հանրապետությունում երկու օրենք կա, որոնք փաստացի չեն գործում։ Դա աշխարհազորի մասին օրենքն է, որը շատ այսպես մակերեսային գործում է Գորիսում, միայն են էլ ամեն օր ասում են, որ չգիտեմ, պետք է այնց անել, դա էլ չգործի, չգիտես խի, ինչ-որ վտանգ են տենում, և իսկ մնացած տեղերը ես գոնե տեղյակ չեմ, եթե գործում է, և բանի, ակտիվ ռեզերվի կամ ակտիվ պայեստազորի օրենքը, որը եւս կա, բայց իրականում չկան ստորաբաժանումներ դրանց տակ, այսինքն մենք ավելի շատ փորձում ենք այդ մասը սարքել մեր այս ինժեներական թիմով, ոմայի, չգիտեմ, ես մեր բոլոր, ես մեր սաղ ընկերներով, ում գիտենք, լրատվական ռադիոյի հետ, բոլորի հետ փորձում ենք այդ միասին անենք, բայց ավելի շատ ինովացիան աշխարհազոր այդ ակտիվ ռեզերվ կամ ակտիվ պայեստազորերը սարքելով, էլի, այսինքն այնտեղ խաղալու տեղը շատ է, փորձարկումներ շատ կարող ենք անել, որտեվ եւ վերջի վերջո չես կարող, ինչ եւս արդյունքը դրամբանական չես կարող բնային, ասենք ստիպել, ասել դու ես ամենախելոքն եմ, դու քո ինչ անում ես թարգի, ինձ լսի, պարզա, որ ինքը ամենօրյա ծառայություն ունի, այսինքն լավագույն դեպքը բնային ձեռք չտան, ուղղակի իրանք իրանք ճանապարհով պիտի գնան, ոնց որ լիքը երկրներ գնացել են, հա, ասենք նույն Ամերիկայի միացյալ նահանգները կա, բանակ եւ կա National Guard, ըհը, ասենք զուգահեռ կառույցներ են, զուգահեռ գնում են իրանք զինատեսակներով, իրանք զորատեսակներով, ասենք բնան ամենօր ծառայության բանը National Guard-ը կամավոր մարտի գնում են շաբաթ-կիրակի, ասենք դասերին մասնակցում, որ ասենք իրա թոշակը բարձրանի կամ զենքի խանութից կես գնով զենք առնեն, ասենք ամեն պետություն ինչ որ ամեն նիշայի համար, չգիտեմ հայերեն ոնց այդ բառը, այսինքն ինչ որ մի հատ նշաձող, այլ այդ ամեն տեսակ խմբի համար ինչ որ մի հատ հնարավորություն է ստեղծել, որ նաև իրանք էլ զինվորական գործի մեջ են, որով եւ ուժեղացում են իրենց երկիրը վերջ-վերջո։ Այդ կամավորության սկզբունքով բանակին սուգահեռ գործանելը, որքանով է Հայաստանում մշակույթ ձևավորում, այսինքն այդ իմաստով այդ մշակույթը իրականում ձևավորվում է արդեն, թե կար, թե դժվար է դա ձևավորել, ինչ փուլում ենք մենք գտնվում այս պահին։ Կարծում եմ միչև պատերազմը շատ վատ է եղել, գրեթե չի եղել, հիմա ամեն ուղությամբ փորձում ենք անել, օրինակ ասենք, չգիտեմ, ինչ որ մի կառույցով, ասենք ազդազենով հրաձիգարանների ուղղություն ենք վերցրացնում, պիտի հրաձիգարանները լինեն Հայաստանի բոլոր մարզերում ենթադրենք, այս ուղությամբ ասում ենք, չգիտեմ, պետքա ինժեներներին հավաքել, ոմայի հավաքի վերջին օրը, այնուստեն ասում ենք, եկեք ԱԹՍ օթանավակայան սարքենք միասին, գնանք ընդ համ կշփվենք իրար հետ, համ փորձի փոխանակում, համ վերջոշո կտնանք, որ նույն բանն ենք անում ես էլ դու էլ, մի քիչ ուժ բաներ կանենք, էլի, ասենք Հայաստանը Ամերիկայի միացյալ նահանգներ չէ՞լի, որ միտումնավոր 4 հատ ընկերություն ստեղծեց, որոնք նույն բանն են անում, որ մրցակցությունը լինի, էլի, այսինքն քանակի այդ մասշտաբի պատկերացումները չպետք է կորցնենք, ասենք հիմա չկա Հայաստանում երկու ընկերություն, նույն բանը անել, էլի, ես փուլում, որ հաստատ ես ոչ չեմ տենում այդ իմաստը, դրա համար իրար շփվելու այդ բանը ձևավորվում է, կարծում եմ բավականաչափ արագ չի, բայց ես չեմ հնալ ասի, որ դանդաղ է, այսինքն որովհետև ամեն դեպքում պատերազմը շատ բան փոխեց, ոչ միայն այն մարդկանց մեջ, ովքեր նախկինում էին ասում, այսինքն ինչ-որ բաներին պնդում, որը ճիշտ դուրս եկավ, իրանք էլ ավելի ինտենսիվ սկսեցին աշխատել եւ ավելի մեծացավ իրանց ոնց որ հանդեպ վստահությունը, որովհետեւ իսկ այն մյուս մասը, մի մասը ցավոք վատ առումով, որովհետեւ ինչ-որ բարեկամ եղբայր բան կորցրեց, դրանից խելքի եկավ, սկսեց գործով զբաղվել, այն մյուս մասը տենց էլ չեն էլ գախելքի, բայց դա նորմալ է, կարևորը այն 90
տոկոսը իմ կարծիքով գրեթե բոլոր պետություններում էլ իրանք ինչ որ առօրյա գործով են զբաղված։ Հարցը այն 20%-ով ամեն պահի պատրաստ է մի քիչ ավելի շատ ժամանակ, մի քիչ ավելի շատ անհանգստություն իրականք մտցնի, ինչ որ այն ահանուն նրա ինչի հավատում է, ահանուն նրա ինչպիսի երգիր է տենում, հա, ոնց էլ մեր հերոսը ասում է, կեսի այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Եթե խոսանք այս Հայաստանից, հավեսը փախնում է, էլի։ Բայց եթե խոսում ես ու պատկերացնում ես այն Հայաստանը, որը վաղն է գալու, որտեղ քո երեխան ապրելու, այդ Հայաստանը քեզ հավես է, հավեսի է գցում, այսինքն ոնց որ օդի մեջ, ասենք յոգա անելով էներգիա չեմ ստանում, էլի ես գոնե կարող ինչ որ մարդ ստանում, բայց իմ համար էներգիա է ստանում, երբ որ խնդիրն է էներգիայով լիք, էլի, այսինքն խնդրից է գալի քո էներգիան, այդ խնդիրը լուծելու։ Արդյունքում ինչ որ նպատակի հասնելու ի վերջո։ Այսքան գործ է արվում տարբեր ուղություններով, արդյունքները մոտավոր ինչքան ժամանակից պետության, այսպես ասած, մաշկի վրա կնհայտ կլինեն։ Նայած ինչ ոլորտից ենք խոսում, եթե խոսում ենք կրթության, իմ կարծիքով դա մեր ամենավատ սարկած կառույցն է, որովհետև կրթության ցիկլը, ասենք, նվազագույնը 10 տարի է, էլի, ասենք, ինչ որ արդյունք որ տենաս, էլի, իմ կարծիքն է, կարող սխալվում եմ, իրական ինչ որ արդյունք տենաս, հա, որ կայացել է այդ կառույցը եւ այլն, արդեն պարբերաբար ինչ որ ընթացակարգով քո պատկերացրած կադրերին է ստեղծում եւ այլն, դա իմ կարծիքով մինիմում 10 տարի է։ Ստեմ կրթությունը այսօր որքանով է արդիական դարձել Հայաստանում եւ երիտասարդների հետաքրքրվածությունը այդ ուղղության նկատմամբ կա, դուք նկատում եք։ Սենց ասեմ, ցավոք, ասենք, այս ոլորտից եմ, դա իմ խորին համոզմամբ այս ոլորտի մեծագույն խնդիրն է, մարդկանց զգալի մեծամասնությունը, իմ կարծիքով 50 և ավել տոկոսը հաստատ, ընտրում են մասնագիտությունը ինժեներության փողի համար։ Այսինքն դա իրանց հետաքրքիր չի իրականում, ինքը ուզում է լողոր դառնա, չգիտեմ, օթաչու դառնա, իր երազանքը հետասարքան։ Իսկ ինքը, որտեղ մաման պապան ասում են գնա, հա, լիքը փող են աշխատում, վերջում ինչքան գումար են տալու։ Հա, դե հա, իրանք այդ դրանով իրականում ոնց որ Կարեն Վարդանյանն էր միշտ ասում, ես էլ, հա, հետևում էր բոլոր հաղորդումներին այս դարաժանում, ինքը ասում էր, որ փողի մոտիվացիան ամենացածր մոտիվացիան է կյանքում, ու ես լիովին համաձայնեմ դրա հետ, էլի, այսինքն հենց, ասենք, ինչ որ մի մակարդակից վերև, ասենք, ու քեզ այլևս այդ փողի են ավել մասը, ինչ որ էական հարցելուցում քո կյանքում, ու ռեալ մեծամասնությունը հասնում են դե, ու շատ արագ դեմոտիվացվում են։ Հիմա էլ ոլորտը մի քիչ վատ առումով ու լկտիացել է աշխատավարձային տեսանկյունից, այսինքն նոր ընկերություններ են գալի, ասենք, պրակտիկորեն անօգուտ մարդկանց հսկայական փողեր են տալի մրցակցային այդ բանից ելնելով, իրանք որ շատ փող են տալ, իրանք ասում են լավ զգալ, կարծում են իրանք իրոք արժանի են բան, բայց իրականում իրանք անպիտան մարդիկ են, այդ ընկերությունները հասկանում են, որ իրանք փող են տալի, որ ջահելվախտ իրան ուրիշ ընկերությունից փախցնել հեշտ է, որ ինքը 100 000 ստանում, իրանք կարաս 500 000 տանես, փախցնես, էլի, այդ սկզբում փախցնես, ոչ թե որտեղ վատ, որ մարդը ասենք մի քանի տարի աշխատում է, ինքը աշխատում եւ ասենք ընդ չգիտեմ 800 000 ստանում, իրան արժակն է 1,200,000, այդ տարբերությունը իր աշխին էլ չեր ելվում, արդեն այդ պրոցեդուրայի ինքը մի հատ առաջին քայլն է ընդամենը, այսինքն այն դեմից իրան փախցնում են, իր հույս ունենալով, որ ինքը մի 4 տարի հետո օգուտ կտա, ասենք այդ ընկերությունների հիմար, ասենք $1,000 է Nvidia-ի կամ չգիտեմ, այտենց ինքը $1,000 ընդհանրապես ծաղալու փող է, էլի, ասենք երևի չգիտեմ, մենակ այն A4 թղթերի վրան օրեկան այդքան փող են ծախսում, ասեմ մարդ պետք է մասնակցություն ընտրի սրտով, եթե սրտով չի ընտրում, էական չի ստեմա դրա անունը, ինչա, միևնույնն է, ինքը հաջողության չի հասնելու, իմ խորին համոզմունքը է դա, ում տեսել են, որ իրոք իմ շրջապատող անխտիր բոլոր մարդիկով բարձանում են, մեծանում են իրանց ընկերությունները, չգիտեմ ինչ անանում, չեմ ճանաչում մի հատ մարդ, ում մոտիվացիան փողն է, էլի, անկեղ չեմ ճանաչում։ Կուզենայի վերադառնանք ռոբոտիկսին կրկին, հետաքրքիր է, քանի աշխատող ունեք այս պահի դրությամբ և արդյոք դուք աշխատակիցների, հատկապես նոր աշխատակիցների կրթության հարցը ևս լուծում եք տեղում, այսինքն փորձ մասնագիտանալ, ավելի որակապես լավ մասնագետներ դառնալ։ Կոնկրետ ռոբոտիկսը եւ նմանատիպ ընկերությունները, նմանատիպ ասեմ ռազմաարդյունաբերական կամ երկակի նշանակության արտադրանք տվող ընկերությունների կրթօջախներ միշտ եղել են բոլոր երկրների պոլիտեխնիկ համալսարանները, ու հենց այդ բառը, ի դեպ, մի քանի պետություն կա աշխարհում ընդամենը, որ պոլիտեխնիկ համալսարան ունեցել է,
Այսինքն դա ոնց որ բազմակողմանի զարգացած ճարտարագետն է։ Դա է դրա միակ բացատրությունը, էլ այսինքն որ ինքը կարող է ինչ-որ մի հատ նեղ մասնագիտացում ունի, կարող է չունի, բայց ընդհանուր ինքը համակարգային պատկերացնում է, այսինքն սկսած այդ երաչափ մոդելավորումից մինչև վաճառում ես այդ վերջնական մարդուն ու սովորացնում ես իր անձնակազմին ոնց օգտվել, այսինքն այդ մի հատ մեծ ու երկար process է, որով պետք է անցնես, ու այսինքն եթե դու համակարգային չես մտածում, չես պատկերացնում այդ ամբողջ process-ը, այսինքն ծրագրավորողի նման մի հատ անկյունում նստում ես ու մենակ ինչ չխանգարեն նաուշինքները դնում ես գործ ես անում, դա կարող է հաճելի է բան ինչ որ ծրագրավորման ֆերմաներ որտեղ տես մարդիկ են պետք, բայց ճիշտ հակառակ մարդիկ են անհրաժեշտ այս ոլորտում, այսինքն պետք են բազմակողմանի զարգացած մարդիկ, եւ այդ բազմակողմանի զարգացվածության համար ցավոք սրտի չկան համալսարաններ Հայաստանում, մենք երկար տարիներ փորձեցինք տարբեր համալսարաններում, իսկ ինստիգեյթը դա օֆիցիալ թույլ էր տալի, գնայիր քո աշխատավարձի չէին պայմանել, գնայիր դասավանդեիր համալսարաններում, երկար տարիներից հետո հասկացանք որ համալսարաններին բոլոր տարիներին ես փորձել եմ բոլոր գրեթե համալսարաններում առաջարկներ ունել, իմ ասում երժել ենք, մաշը գնացել ենք, մենակ ես չէ, դա ասում եմ մեր խումբ ընկերությունները, հա էլի, ասենք ինստիգեյթ 2004-ից կա, այսինքն կարելի ասել ամենասկզբից, որովհետև 2004-ին ստեղծվել է ինստիգեյթ ուսումնական կենտրոնը, որի հիման վրա ստեղծվել է ինստիգեյթը, կարճ ասած, էլի, դրա համար հակառակ մենք հակառակ այն սկզբից են կրթության մեջ եղել, ուղղակի ուղագին ուշ հասկացանք, որ համասաններ ուղղակի բիզնես են անում, ծախում են ծնողների այդ հավատքի հիման վրա, որ դիպլոմը ինչ որ ուժ ունի, երեխեքը գնում են սովորում են, բայց փաստացի համալսարան չի կարող լավ գիտելիք տա, եթե ինքը ժամանակակից համալսարան չի եւ ինքը չի անում ժամանակակից նախագծեր, որտեւ բոլոր աշխարհի ժամանակակից համալսարանները անխտիր կարող եք նայել, իրանք վերցնում են ուսուցող research են ասում, այսինքն հետազոտական նախագծեր իրանց ռազմաարդյունաբերությունից, իրանց չգիտեմ ինչից, աշխատանքը եւ հենց դրա վրա։ Այո, եւ հենց ռեալ այդ խնդիրների վրա են աշխատում, դրա համար իրանք լավագույն համալսարաններ, ոչ թե որ ընդեի Բերկլի համալսարանի պրոֆեսորի մաթեմատիկան ինչ որ ուրիշ է, քան պոլիտեխնիկի համալսարան։ Սա մաթեմատիկան եւ ֆիզիկան եւ քիմիան ամենտեղ նույնն է։ Գիտությունն է եւ դասավորելի նույն գրատախտակն, ընդ էլ կավիճը, ընդ էլ ֆլոմը, բայց էությունը չի փոխվում։ Էլ դրա համար մենք կանք, այո, եթե վերադառնամ հարցին, մենք բոլոր տեղերը հիմա փորձում ենք Սաթենիկի հետ ամերիկյան համալսարան, այնպես նոր ֆակուլտետ կա, այնտեղ ես եւս դասավանդում եմ, որով այնպես ավելի շատ այդ պոլիտեխնիկից, որ ֆիզնես կդրեցինք, հիմա փորձում ենք համալսարանում ամերիկյան այդ անենք միասին, այսինքն այնտեղ ֆակուլտետ է, որտեղ ոնց որ այդ ամեն մասնագիտությունից սովորացնում ենք, այսինքն ես էլեկտրոնիկա, ծրագրավորում, երաչափ մոդելավորում, ասենց այսինքն ամեն ինչից սովորացնում ենք, որ մարդիկ այդ համակարգային ինժեներները դառնան եւ ունակ լինեն արտադրանք տալու։ Ոչ թե տեսական իմաստով։ Հա, այսինքն չէ, նայեք ինչումն է խնդիրը։ Այդ ծրագրավորման ոլորտի վատը ինչումն է առհասարակ, որովհետեւ Հայաստանում չափազանցացված է մի հատ եզերական մակարդակից, ծրագրավորումը ցանկացած նորմալ երկրում դա ընդհանրապես մի հատ հմտություն է։ Ես գլուխ չեմ գովում, ես 22 մի անգամ հաշվում եմ, թե 23 ծրագրավորման լեզվով աշխատել եմ։ Եվ իմ համար դա ընդհանրապես հպարտանալու առիթ չէ, էլի։ Այսինքն դա իմ 40-ը հմտություն ունեմ, այդ ասենք մի ճյուղն է։ Եվ դա նորմալ է, դա 21-րդ դարի անհրաժեշտ հմտություններից մեկն է, այսինքն արագ տպելն է հմտություն, անգլերեն իմանալն է հմտություն, որովհետև սովորես, դա մասնագիտություն չի, դա մասնագիտացումը լավագույն դեպքում։ Այսինքն ու մարդիկ, քանի որ մեծ ընկերություններին հենց պետք չեն իրանց այդ բաները, որովհետև ինչ որ մի հատ խելացի, շատ խելացի մարդ այդ համակարգը նախագծել է, օրինակ Ամերիկայում, հա, իրան բաժանել է կտորների, բաժանել է, գնա Հայաստան մի հատ մասնաճյուղ է բացել։ Այդ մասնաճյուղում իրան պետք չեն այնտեղ ինչ որ հանճարեղ ինժեներներ, բան, իրան պետք է մի հատ մարդ, որ այդ հմտությունը գիտի։ Ոնց որ կահույքի, ասենք արտադրության մեջ պետքի որ բոլորը երաչափ մոդելավորում իմանան, պետք է ինչ որ մի մարդ մենակ ասենք այդ պտուտականով ձգի կամ ճագուճով խփի։ Հիմա այդ ծրագրավորողների մեծ մասը ճագուճով խփողներն են կամ այդ ատվորկով ձգողներն են, որը նենց է ստացվել աշխարհը, որ իրանք մեզ պանջարկում են, դրա համար բարձր են վարձատրվում, ոչ թե որ իրանք իրոք ասենք, որովհետև կամայական մասնագիտության, ասենք ծրագրավորումը ինստիգեյթը արդեն կարան վստահ ասեմ 17-ը տարի է սովորացնում է զրո գիտելիք ունեցող մարդուն, ընդհանրապես, այս ասենք խոհարար կլինի, ասենք որ ընդհանրապես ոլորտային ոչ մի գիտելիք չունի, չգիտեմ, բժիշկ, չգիտեմ, ուրիշ մարդիկ են, այսինքն իրանց 4-ից 6 ամսում զրոյից սովորացնում են այնքան բան, որ իրանք փողով վերցնում են աշխատանքի։ Հետևաբար
ասենք կարի պատկերացնենք ինչ որ մի հատ մաթեմատիկոսի կամ ինչ որ ֆիզիկայի ֆիզիկոսի սովորածնես ֆիզիկա 4 ամսում, անհնար է, էլի։ Դե դա տարիների աշխատանք, ամբողջ կյանքի ընթացքում։ Դա նորմալ է։ Դրա համար էլ ոչ մի մասնագիտություն։ Իսկ ծրագրավորումը ոչ մի հմտություն, որովհետև դու 4 ամսում կարա սովորես ծրագրավորում, չագուճով խփել, չգիտեմ, այտենց մի շատ բան է, դա մասնագիտություն չի, դա հմտություն է, այդ ասած ասենք ամենը։ Դրա համար որքան որ այտենց շատ չափազանցացած է, համալսարանները պարտվում են, որովհետև այդ դիպլոմ ծախելու համար իրանք պետք է գնան այդ գլամուրի հետևից եւ ասենք սկսեն սովորածնել ծրագրավորում, որը իրանք ռեյտինգը միանգամից հավասարացվում է քոլեջից էլ ցածր, որտեվ այն քոլեջները, ովքեր ծրագրավորում են սովորածնում, ոնց որ մարդ ունեն նորմալ աշխատող, ով գալիս է իրանք մոտ դասը տալ, էլի։ Հետևաբար դրա համար այդ ոնց որ մեծ խաչ էր իրանք վրա, մենք փորձում ենք ամեն ինչ, իրական դպրոց, Արմատ, Արմատի շարունակություն, այդ ամերիկյան համասարանի, օրինակ այդ մի փորձարական ֆակուլտետը, որտեղ 3-4 տարի, ոնց թե չեմ սխալվում, առաջին շրջանավարտն է թողում։ Մի խոսքով, այսինքն մեր նման ընկերություններին պետք են այտենց մարդիկ, ու հետարքին ի՞նչ է, որ այդ ֆակուլտետում դասավանդում են գրեթե բոլոր առարկաները, հենց իմ մեր նման ընկերությունների ղեկավարները, գլխավոր ինժեներները, այսինքն մեր ընկերները, ում խնդրել ենք, որ իրանք էլ ևս գան իրանց փորձով կիսվեն, որտեղ սա հասկանում են, որ իրանք էլ հենց այտենց մասնակցել։ Ամեն դեպքում պետք չի ամեն ինչ պետության վրա թողնել եւ պետության հույսին թողնել, եւ ձեր աշխատանքն էլ դրա ապացույցն է։ Այո, դե այդ Պարոն Արզումանյանը, մեր Արմանը եւ Պողոսյանը եւ այլն, իրանք մի համատեղ Պարոն Վարդանովը այդ համապարփակ պաշտպանության հայեցակարգն էին, ոնց որ մշակել, որը բազմիցս ներկայացվել է արդեն եւ այլն, չկրկնվեմ, այնտեղ մի շատ կարևոր բան ասում, ասում է, որ պետությունը դա ընդամենը ողջ ռեսուրսների 2%-ն է կոպետական, իսկ մնացած 98%-ը պարապեն։ Իրանց բան, իրանց օրը լծվում է բան, փաբերով եւ բաներով, այսինքն եթե դու կարում ես այն, մեր բառապաշարում պետությունը չասեմ չկա, բայց ոչ մի հույս իր հետ չի կապվում, այսինքն ոչ ֆինանսական ենք մտածում, որ իրանք մեզ երբևէ փող են տալու, ոչ ակնկալում ենք, որ իրանք այսպես հասկանալու են մեր ասածը, մենք ռեալ գիտակցում ենք, որ ինչ էլ անում ենք, ասենք երկար, դժվար, անընդհատ, անվերջ, բացատրելով, տարբեր փուլերով, հասկանալով եւ այլն, դա նորմալ ենք ընդունում։ Եթե նույնիսկ ամենահետաքրքիրն ինչն է, այն է, որ եթե նույնիսկ պետությունը չի հաստատում ինչ-որ բան, այդ մեր արդյունքը չի գնահատում կամ չի հասկանում, մեր համար դա զրո արժեք ունի, մենք միևնույնն է նույն ձևով եւ նույն տեմպով շարունակում ենք այդ անել, նույն ընդդաճակատությամբ, այսինքն որովհետեւ հավատում ենք եւ տեսնում ենք, որ դա վերջի վերջո արդյունք է տալու, ոնց որ Կարեն Վարդանյանը Արմատներ սարկում ամեն գնով, պետք չէր իրան, որ պետությունը չսկսեր ֆինանսավորել, չաներ, միևնույնն է, կարող է ոչ այդքան արագ տեմպով, բայց ինքը հաստատ չէր անձնվելու, քեսից թողեր, ասել դե լավ, եթե պետություն չհասկանա, ուրեմն Արմատը անկապ բան է, էլի, պարզա, որ այտենց չի։ Հիմա նույնպես ասենք, ամեն մարդ ապրում է հանուն նրա ինչին հավատում է, էլի, եթե հավատում ես, որ եթե արդյունք է տալու, ուրեմն չես անբարոյական է, էլի, անձնվել, եթե հավատում ես ինչ-որ բանը։ Հրանտ, մի 1-2 րոպե մեր եթերաժամանակին մնացել, եթե հավելում ունեք, ավելացնելու բան։ Հավելում, չգիտեմ, այտենց փիլիսոփայական կարող են չի, բայց եթե ինչ-որ սկսնակ մարդ կարող է լսում է մեր հաղորդումը, որ մտածում է, ոնց որ ինչ մասնագիտություն ընտրի, հիմա մեր հաղորդումից ելնելով, ես միակ խորհուրդ կտամ իրան, մասնագիտությունը ընտրում են միայն սրտով, որը պարզ պատճառով, որովհետև մասնագիտությունը եւ քո աշխատանքը խլում է քո կյանքի 60-70%-ը։ Այսինքն այդ կյանքը ուղղակի իմ համար դժոխք է, էլի, որ քո կյանքի 70%-ը լծված է մի բանով, որը դու չես սիրում, այլ ուղղակի փող ես աշխատում։ Նենց որ եթե ինչ-որ մարդ լսում է, կարա փորձի միած սրտին լսի, չգիտեմ, իր հետաքրքիր մասնագիտություն ընտրի, որի արդյունքում ինքը շատ ավելի մեծ օգուտ կտա իրան, իր երկրին, եւ վերջ-վերջո կսարքի միած այնս բան, որը շատ ավելի ու լավ կլներ, քան եթե ինքը գնար, չգիտեմ, գումարի համար ինչ-որ գործի, էլի։ Դա միշտ արդյունք է տալի, անվերջ, անդադար, չանձնվելով գնալ քո նպատակին, էլի, անհնար է այդ արդյունքին չհասնես, էլի։ Շնորհակալ եմ շատ։ Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, հիշեցնեմ, որ լրատվական ռադիոյի եթերում Թարմուղեղով հաղորդումներ զրուցում էի Instigate Robotics-ի տնօրեն Հրանտ Մանասյանի հետ, տաղավարում աշխատեց Մոնիկա Մամյանը։ Կհանդիպենք